Հայաստանում մեծ աղմուկ է բարձրացել Կամո Վարդանյանի հայտարարությունը Ղարաբաղի գլխավոր շտաբի նախկին պետ, որ դուք եք հրավիրել 2008 թվականի մարտին, հա, Լեռնային Ղարաբաղի զինվորականներին Երևան, դուք եք ուղարկել, ինչ կարող եք ասել? Տեղյակ չեմ դրանից։ Ինչի մասին է խոսքը, եթե ասեմ։ Մամուլում հրապարակվել է Կամո Վարդանյանի, Լեռնային Ղարաբաղի զինվաճուժի գլխավոր շտաբի նախկին պետին 13-17 թվականներին, ով 2008-ին 10-րդ Լեռնահարաձգային դիվիզիայի հրամանատարներ, նա ասել է, որ Մովսես Հակոբյանն է այսպես կարգադրությամբ, մենք զինվորականներ ենք առանձնացրել 2008 թվականի փետրվար մարտին, ուղարկել ենք Երևան, ինչ կարող եք ասել։ Ես դրա համար ցուցմունք եմ տալ, ցուցմունքս դատարանում հրապարակելու է, և այդպիսի ես կատարել բան, ինչ որ իրավասու եմ կատարելու և կատարել եմ ճիշտ։ Ձեզ ով էր կարգադրել Լեռնային Ղարաբաղի զինվորականներ ուղարկել Երևան։ Լեռնային Ղարաբաղի զինվորականներ չեն ուղարկել, ուղարկել են պաշտպանության բանակից։ Պաշտպանության բանակից, բայց պաշտպանության բանակի ստորաբաժանումները Լեռնային Ղարաբաղում են տեղակայված։ Պաշտպանության բանակը հայկական զինվաճուժերի մաս է։ Շատ լավ, բայց աշխարհագրորեն Լեռնային Ղարաբաղում է, չէ՞, պարոն Հակոբյան, տեղակայված։ Հրամանները վերադասի չեն քննարկում և հրամանները կատարվեն։ Միքայել Հարությունյանն է ձեզ այդ հրամանները տվել։ Տեղյակ եք հրամանի մասին, ինչ եք հարցրում։ Իսկ Միքայել Հարությունյանը հրամայել է, որպեսզի պաշտպանության բանակից զորամասեր զինվորականներ տեղափոխվեն Երևան։ Դուք շեշտը դնում եք Լեռնային Ղարաբաղից, 0032 հրաման արդեն հրապարակվել է, այնտեղ ամեն ինչ գրված է։ Բայց նաև Լեռնային Ղարաբաղից, ճիշտ եմ հասկանում ձեզ։ Ոչ, Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության զինվաճուժերից որևէ մի զինծառայող այնտեղ չի եղել։ Իսկ ինչ կասեք հետևաբար Կամո Վարդանյանի այդ ցուցմունքի հետ կապված, որ մամուլում հրապարակվել է։ Տեղյակ չեմ ես Կամո Վարդանյանի տված ցուցմունքներից, և կարծում եմ Կամո Վարդանյանն զինվորականն է, որը հայտարել է այնինչ, որ իրականության համապատասխան։ Դուք անձամբ կարգադրել եք Լեռնային Ղարաբաղի որևէ ստորաբաժանման ղեկավարին, որպեսզի նա զինվորականներ առանձնացնի և ուղարկի Երևան։ Ես հրաման եմ գրել։ Որ ինչ? Հրամանի մեջ ամենից արտացոլվածը, որը գաղտնի է։ Այսինքն չեք բացառում, որ զինվորականներ են ուղարկվել։ Ոչ, չեմ բացառում, այլ ես հրաման եմ գրել, դա արել եմ։ Ուղարկել եք Երևան։ Ես Երևան չեմ ուղարկել։ Ես հրաման եմ գրել և կատարել եմ վերադասի հրամանը։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Հակոբյան։